Ձեր կողմն որոշվելեք, ո՞նց է գնահատում թեկնածուներին ընդհանրապես, նախընտրած թեկնածուներ։ Շատ լավ, ունեմ ես իմ նախընտրածը, բայց շատ լավ է գնահատում։ Այն շատերը նշում են, որ գործող քաղաքապետ աշխատանքներ չի կատարել, համայնքի համար ասֆալտապատումը նորմալ չի եղել։ Չէ, լավ է կատարել, լավ է։ Ամեն ինչ կարքին է, ով էլ որ ընտրի, ցանկալի կլինի, որ երիտասարդության մասին մտածեն, աշխատանքի տեղեր լինի, որ լավ լինի երիտասարդության։ Ինչ է արել քաղաքապետ այ 14 տարի կամ ավելի երկար քաղաքապետ ա եղել։ Ինչ հնարավորություն լինի արել ա աշխատատեղեր կան։ Դե մեր համար կա, չեմ կարա էլ ասեմ, խոսքի իմ համար կա էլ չեմ կարա ասեմ ուրիշների կա։ Ցանկալի կլինի, որ բոլորն էլ էլի, բայց չեմ կարա այդպես ասեմ, ումը կա, ումը չկա։ Իսկ քաղաքապետանի օգնությունից ստացել եք, վերջերս օգնություններ բաժանում։ Այդի չեմ կարա ասեմ, չէ, դեպի չեմ։